Բոլորս ունենք մեկ խնդիր, ներքին թշնամանքը։ Գիծ ենք քաշում։ Այս պահին, հետո ինչ անդրադառնալու կլինի, հետո կանդրադառնանք։ Այսօր խնդիրը մեր բոլորինս է։ Բոլորը ձեր համայնքներում, ձեր քաղաքներում կազմակերպեք massական հավաքներ։ Ցույց տվեք աշխարհին, որ Արցախը եւ Հայաստանը վտանգված է եւ կանգնած է տերորիստական տանդեմի առաջ։ Մեր միավորվելը, մեր համախմբվելը, մեր մեծ քանակը միանշանակ տալու է եւ որակ եւ աշխարհին պարտավորեցնելու է այս ուղությամբ մտածել։ Մի բան է, երբ մենք պայքարի դուրս չենք գալիս եւ ամբողջ աշխարհը համակերպվում է, որ մեզ պետք է կամ կոտորեն, կամ ասիմիլացնեն։ Մի բան է, երբ մենք դուրս ենք գալիս պայքարի։ Տեսեք, բազմիցս նշվեց Ադրբեջանի կազմում լինելու ռիսկերն ու վտանգները։ Ժողովուրդ, Ադրբեջանի կազմում լինելը բացառված է։ Իրոք բացառված է։ Արցախը հայկական է, Արցախը պետք է Հայաստան լինի, Արցախը չի կարող լինել Ադրբեջան։ Չի կարող պատահի, որ Արցախի իշխանությունը եւ մեր ժողովուրդը միատեսակ չմտածեն Արցախի ապագայի մասով, Արցախի կարգավիճակի մասով, սիրելի արենակիցներ։ Ինձ ասում են, որ հստակ չեք արտահայտում։ Նայեք, երեք Արցախի հանրապետության նախագահը հայտարարություն է տարածել, որ մեզ համար անընդունելի են բոլոր այն փաստաթղթերը, որոնք կարող են Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։ Սրանից պարզ, ժողովուրդ, երկրի նախագահը հիմա այս պահին այս քաղաքական կոնսուլտացիաներն է անում, ոչ Հայաստանի հանրապետության առաջին նախագահը, ոչ երկրորդ նախագահը, ոչ երրորդ նախագահը, ոչ ասորվա վարչապետը, ոչ առաջին նախագահի ժամանակ քաղաքական որևէ կուսակցություն, ոչ երկրորդ նախագահի ժամանակ որևէ քաղաքական կուսակցություն, ոչ երրորդ նախագահի ժամանակ որևէ քաղաքական կուսակցություն, եւ ասորվա վարչապետի քաղաքական կուսակցությունը որևէ մեկը իրավունք չունի Արցախի ժողովրդի եւ Արցախի ճակատագիրը որոշելու։ Ես իշքան լինեմ ազգային ժողովի նախագահ, ի վնաս ձեզ ոչ մի օրենքի նախագիծ երթում եմ, չի անցնելու։ Մենք պետք է վնասնենք Ստեփանին, Միսկի խումբին, ՕԲՍ-ի ու պահանջինք է այդ Միսկի խումբը մեր հարցերը քննարկել, մեր կարգավիճակը քննարկել։ Դա միանշանակ է։ Ես տեսնում եմ, որ ազգային ժողովի աշխատողներ կան, աշխատակազմի ղեկավարը հիմա ինձ ալուսում, ազգային ժողովի բոլոր աշխատողները հրապարակ։ Միանան ժողովուրդը, բոլոր աշխատողները։ Կարծում եմ, որ ժամն է, որ այս տղաները, որոնք էստեղ ջանք ու երանդ են, չեն խնայում, որպեսզի կարողանան ժողովրդին իրար կողքի հավաքել, պետք է, որ արդեն իրավաբանորեն ձևակերպվեն, ստեղծեն կոորդինացիոն խորհուրդ, խորհուրդը կընտրի իր կազմից նախագահ եւ հաջորդ քայլերի հաջորդականությունը անպայման պետք է խորհուրդը գլխավորի, որպեսզի այստեղ մարդիկ իմանան քայլերի հաջորդականությունը։